Շնորհակալ եմ, մեծարգո պարոն վարչապետ, մեծարգո պարոն փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ուսանողներ կամ աշակերտներ։ Ուզում եմ սկսել, տիկին Վարդանյան, խոսեցիք մակարոնի գնից, որ թանկացել է, չգիտեմ, 20%, 30%, բայց էլի վերջակետ դրեցիք ու շարունակեցիք։ Ասում եք 5 տարի առաջ այլ գին էր։ Շատ լավ։ 5 տարի առաջ դուք որպես պատգամավոր ստանում էիք 400 000 դրամ աշխատավարձ։ Պարոն Մինասյանը, երբ ձեզանից առաջ էր պատգամավոր, ստանում էր 360 000 դրամ աշխատավարձ։ Մակարոնի գինը կարող է 50% բարձրացել, բայց դուք չեք ասում, օրինակ, հանրությանը, որ նույն Նիկոլ Փաշինյանի շնորհիվ դուք այսօր 850 000 դրամ աշխատավարձ եք ստանում ամեն ամիս։ Այսինքն 450 000 դրամ ավել աշխատավարձ եք ստանում։ Եվ ես հիմա պաշտոնապես հայտարարում եմ, ցանկացած Հայաստան խմբակցության պատգամավոր, որ պատրաստ է ինձ տալ իր ավելացված 450 դրամ, 1000 դրամ աշխատավարձը ամեն ամիս, ես երաշխվում եմ, որ իրան եւ իր ամբողջ ընտանիքի անդամին կապահովեմ մակարոնով։ Համաձայն եք, եկեք այդ գործարքի գնանք։ Ինչքան պետքա տամ, պետքա հետը կեչուպ է կտամ, չգիտեմ, եթե պեստոյով եք ուզում, պեստո էլ կառնեմ։ Եկեք այդ գործարքին գնանք, որ դուք ասում եք գները բարձրացել են, այո, գները բարձրացել են։ Խոսում եք ծառայողական մեքենաներից, պադավատներից, քաղաքացիներ, միջին աշխատավարձը 170 000 դրամից դարձել է 270 000 դրամ։ Այո, այդտեղ կա արդարացում։ Այն մարդը, որ չէր աշխատում, չուներ գումար, այո, իր համար գուցե այդ մակարոնի թանկացումը շատ ավելի ծանր է երևում։ Մենք էլ ենք դա ասում, բա մենք էլ ենք ասում, որ այդ պետք է հաղթարվի աշխատանքով։ Խոսում եք պադավատապետությունից։ Այս տարվա հունվարի 1-ից մենք որպես հանձնաժողով այլևս մեքենա չունենք։ Ձեր ֆրակցիայի ղեկավարը իմ կողմից հարգված պարոն Սեյանովյան, որ պահին հրաժարվեք այդ պադավատից, ես երաշխավորում եմ, տարեկան տրանսպորտի փաթեթ ձեզ կգնեմ։ Հրաժարվեք հենց վաղը։ Մենք այլևս չունենք, դուք ունեք, եւ կամ ձեր ֆրակցիայի պատգամավորին ասեք, որ այդ պադավատապետությունից որ խոսում է, թող ձեզ նայի, որովհետեւ մենք այլևս չունենք, բայց դուք ունեք։ Որ պահին գաք, ասեք, ես հրաժարվում եմ այս պետական մեքենայից, երաշխավորում եմ 90 000 դրամանոց, կամ կարծեմ դուք նաև նախկին զինվորական եք, ունեք հաշմանդամության կարգ, նաև մեր բարեփոխումներում մի քիչ էլ զեղչով կառնենք։ Եկեք այստեղ կանգնեք, ասեք, ես հրաժարվում եմ այս պադավատից, մենք ձեզ կապահովենք։ Մակարոնից բացի տենց ակցիաներ էլ կարող են։ Նայեք, ասում եմ, ուժի մեջ է, հենց հրաժարվեք այդ ավել 450 000 դրամից, ես երաշխավորում եմ, որ կտամ։ Ու երեկ այս թեմայով մի ընկեր կար, չեմ ուզում անունը տալ, տենց չեմ համաձայնություն չեմ վերցրել, բայց բովանդակությունը կարծում եմ կարելի է ասել, ինքը գույքահարկի հետ կապված քննադատական բաներ գրել, ինձ ընկեր է, բայց հա, մեզ քննադատողներից է։ Ու տենց իր այդ խոսակցության մեջ մտա, պարզվեց տունը 13 000 դրամ էր գույքահարկը 2021 թվականին, հիմա պիտի վճարի 43 000 դրամ։ Հարցնում եմ, ասում եմ, տունը ինչքան արժի, ասում է, դե մոտ 250 000 դոլար։ Ասում եմ, նայ, այն ժամանակ, որ 11 000 դու էիր վճարում, մոտավորապես 11-12 հազար է վճարում էր ոչ թե 250 000 դոլար արժողությամբ տուն ունեցողը, այլ 2,5 միլիոն դոլար արժողությամբ տուն ունեցողը։ Ասում եմ, հիմա քո, ի դեպ, այնտեղ, որտեղ ինքն է ապրում, գուցե շատ քիչ դեպքերից է, բայց լավագույն այգիներից է, որ քաղաքապետարանը ֆանտաստիկ է ուղղակի սարքել։ Ասում եմ, հիմա դու 10 000-ի տեղը 40 000 ես վճարում, այն մեկը, որ ուներ 2,5 միլիոն դոլար արժողությամբ տուն, որը հիմա ասենց գոռում, գոռում, գոռում է, ինքը 13 000-ի փոխարեն վճարում է 450 000 դրամ։ Եվ ստացվում է, որ դու ավելացնելով 30 000, իր մասնաբաժինը ավելացրել ես 400 000 եւ ավել, ինչի արդյունքում դու ունես հիմա այս այգին։ Լավ է, թե վատ։ Եկանք այն արդյունքում, ասում եմ, հա, ճիշտ ես ասում։ Ինքը հիմնականում վիճարկում էր այն կոնտեքստը, որ երեկ վարչապետն ասել էր, որ հիմնական բեռը ընկնում է այդ հարուստների կամ այդ շքեղության վրա, ասում էր, բայց իմն էլ է 4 անգամ, ասում, հա, կոնը 4 անգամ է բարձրացել, այն մյուսներինը 400 անգամ է բարձրացել։ Հա։ Չէ, դե շուկա 250 000-ը մոտավորապես 70-80 միլիոն էլի, այսինքն տենց, դե իրանը 4 անգամ է բարձրացել, պարոն վարչապետ, 11-ից դառել է 40 000, բայց այն ավելի թանկերը, որոնք մեծ բաժին ունեն եւ ձեր նշած թվերով, այդքան է, այսինքն եկանք այն համաձայնության, որ այո, գույքահարկը ինքը տեսնում է դրա արդյունքները։ Հիմա նաև խոսում են, ասում են, գիտեք, ասում են ինքնության, այս երկիրի երշիկի եւ ինքնության բանի մասին է։ Տիկին Վարդանյան, օրինակ, երբ որ այդ ազգային ակադեմիական թատրոնի մոտով անցնում եք եւ տեսնում եք, որ ներքնահարկը գիշերային ակումբ ստրիպտիզ է տվել, վաճառել, այդ էր, հա, այսինքն, հա, երշիկի մասին չէր, բայց ստրիպտիզի մասին էր այդ պետությունը։ Եվ հետո գալ այստեղ ասել, ազգային բառը հանում են ակադեմիական թատրոնից։ Ազգային բառը չենք հանում, այս ստրիպտիզն ենք հանում օպերայից։ 25 տարի խնդում ենք, բայց լացելու բանը 25 տարի օպերայի թատրոնի դերասանները զուգարան չեն ունեցել, ժողովուրդ։ Այս վերջերս եմ մտել, տեսել, որ առանձնացված զուգարան է, կարծում, հասկանում եք դա։ Այսինքն ում էր պետք այդ անվանումը, որ ասում ենք ազգային, բայց այդ մարդիկ զուգարան չունեին։ Կամ ազգային պատկերասրահի պատերի տակ, որ զուգարան էր դարձել, այդ ազգային հատկություն էր, հա, գնալ միզել ներողություն արտադրության համար ազգային պատկերասրահի պատերի տակ։ Տեսել եք ինչ էր կատարում։ Կամ ասում եք պառակտում, Տիկին Գալստյան, իմ կարծիքով մոլորության մեջ եք, նաև դուք, որտեվ այնտեղ, որտեղ քաղաքական պառակտում չկա, այդ վատ բանի մասին է խոսում։ Ես եւ դուք միասին Միացյալ Նահանգներում էինք, Տիկին Գալստյանը, չգիտեմ, պատվենում սա թե չէ։ Այս ամերիկացի կոնգրեսականներին ասում է, դե մեր մոտ սևեր ու սպիտակների է բաժանած, այս մարդն ասում է, հա, մեր մոտ է կարմիրների եւ կապուտների է բաժանած։ Ասում է, չէ, մեր մոտ սրանց ասում են, էս մեր մոտ, այն մարդն ասում է, հա, մեր մոտ էլ հանրապետականներին փիղ են ասում, դեմոկրատների էշ։ Ու սենց զարմացած կանգնել, ասում է, հա, փաստորեն տենց։ Այո, տենց է, Տիկին Գալստյան, որտեվ այդ քաղաքական պառակտվածությունը դրա մասին է։ Տիկին Գալստյան, տեղից ինչի եք արձագանքում, մի հատ էլ Տիկին Գալստյան, կգրանցվեք ֆրակցիայի անունից, գրանցվեք, Ես եկեք խոստանում եմ խոսենք։ այսօր ձեր անունը իմաստալից տալ, լավ։ Մեկ էլ չեմ հասկանում, էլի գալիս են, այստեղ գալիս է կանգնում է մի մարդ, խոսում է ինչ-որ Գալստյան, մի ընդհատեք տեղից։ Զուտ ազնիվ չի, էլի, այսինքն մի գործարարից ասֆալտը ուզես, որ գա քո տան դիմացը անի, հետո հանգստից փողը տա, հետո հենց այդ գործարարը որ հասկանա, որ արա մի րոպե, ոնց որ շրջանառության թազը հարկ է վրես դրված, հենց հրաժարվի քեզ այդ փողը տալուց, մեկը գա ստեղ կանգնես, տեսել եք իր ապօրինի շինությունը։ Չէ, չենք տեսել, որտեվ երբ որ պիտի տենայինք, դու պիտի խոսայիր դրա մասին, չէիր խոսում, ստանում էիր այդ եկամուտները։ Տիկին Էլինար Վարդանյանը մեջ է բերում նախորդ օրվա այն մյուս օրվա վերցրել եմ իմ եւ իր հարցազրույցները։ Կամ լավ, մի արտահայտություն եմ անում, մեջբերում եմ անում։ Ներքին եւ արտաքին քաղաքականության բոլոր ոլորտները ձախողված եւ տապալված են։ Այսպիսով կրկին ունեցանք ապօրինի ճանապարհով ձևավորված իշխանություն, որի արդյունքում անհուսությունը խորանալու է, անարդարությունն է խորանալու, ավելի է մեծանալու արտագաղթը եւ լրջորեն վտանգված է մեր երկրի անվտանգությունը։ Գիտեք այս հայտարարությունը ով է արել ու երբ։ Իմ կողմից էլի արված պարոն Սեյրան Օհանյանը 2017 թվականին։ Հիմա գալիս կանգնում է, ասում եք այն ժամանակ ամեն ինչ լավ է, ժողովուրդ, դուք եք ասել, որ այն ժամանակ, ի դեպ, այս բոլոր խոսքերի հետ համաձայն եմ ամբողջությամբ, պարոն, ա ինչ ասել եք, համաձայն եմ։ Բայց դուք եք ասել, բոլոր ոլորտները ձախողված եւ տապալված են, ներքին արտաքին անվտանգությունը կա, մեր երկիրն է վտանգված է։ Հիմա էլ այստեղից նույն պարոն Քոչյանն եկել էր, Լևոն Քոչյանն ասում էր, ես չեմ պատկերացնում, որ այն ժամանակ մեկը գար ասեր, որ երկիրը վտանգված է։ Ժողովուրդ ջան, ասել եք։ Հա, այն ժամանակ ընդդիմադիր էր։ Եվ քանի որ կրթությունից խոսացին, ես բոլորի խորհուրդ կտամ, մի հատ գիրք եմ ես վերջերս ընթերցում, Պողոս Պետրոս, կարդացեք էլի, մեր վերջին 200 տարվա այս պատմության մասին է, ու այսօր մի էջ էի ընթերցում, որ չգիտեմ, մի տեսակ համընկավ էլի։ Ի դեպ Քաջազ Նունուց էլ տողեր կար, երևի այդ մասը ասեմ էլի, ժամանակս եթե հերիք։ Թուրքիան, այո, Եվրոպայի, սա 20-րդ դարի սկզբի մասին է։ Ասում է Թուրքիան, այո, Եվրոպայի եւ Ռուսաստանի կողմից իրեն պարտադրված հայկական ռեֆորմների պատճառով գրգռված էր հայության դեմ, բայց անմիջ սնապարծությամբ եւ հիվանդագին ռուսամետությամբ կամավորական շարժում սկսելով ըստ էության պատերազմ հայտարարեցինք Թուրքիային։ Հրահրեցինք, որ օր առաջ եւ առավել եռանդով ձեռնամուխ լինել հայկական կոտորածներին։ Քաջազ Նունու անունը տվեցիք։ Ասում է Վանից եկավ Քաջազ Նունին պաշտոնական հանձնարարությամբ, զեկուցեց, որ Վանի եւ Արևմտյան Հայաստանի մյուս դաշնակցական կամավոր կառույցները կտրականապես դեմ են այսպիսի շարժում ստեղծելով, համարելով, որ սա վտանգում է մեր պետականությունը կամ հայերի անվտանգությունը։ Մեկ երկուսս, այդ թվում եւ ես, Աբգար Դպիր հեղինակն ասում, քո շնորհիվ քիչ թե շատ լուսավորվածս փորձեցինք խելամիտ գտնել պահանջը, բայց Նիկոլայ Կայսր ու Ռուսաստան աստվածացնող մեծամասնությունը ոչ միայն մեկ երկուսիս, այլև Քաջազ Նունու բերանը փակեց։ Հետո շարունակում ասում է, ինչևէ, պատերազմը, որը համաձայն ազգային բյուրոյի հավաստիացումների եւ ցարական խոստումների հայկական 6 վիլայեթներին առնվազն ինքնավարություն պիտի տար, սկսվեց խորշակի պես անցավ մեր խանդավառության վրայով եւ երեկվա հարսնակավորներս այսօր նստած ենք Արևմտյան Հայաստանի շիրիմի առաջ։ Էս էլի ձեր դաշնակցական հատվածներից է։ Ու շարունակում է։ Ասում է Գերմանիայից ու Անգլիայից էինք դժգոհում, որ միջամտում են մեր գործերին։ Ռուսները բոլորին տվել անցել են։ Վարդապետին ապշեցնում են հայ էմիսարները, որոնք Ռուսաստանից, էսի էս էջն է ես որ կարդում էլի, որոնք Ռուսաստանից գործուղվել են դեռևս ոտքի չկանգնած երկրի հիմքերը քանդելու 10 վայրկյան պարոն, կամ 20։ Եւ քանդում են։ Քանզի դարերով օտարի հպատակությանն ընտելացած հայը տեր է ուզում։ Վերջին 100 տարում էլ ռուսին է տեսել։ Ինչ է այս հայ էմիսարների ուզածը։ Ղարաբաղում տիրացել էիք իշխանության։ Ինչ արեցիք։ Այնտեղի հայերի համար բացի այն, որ տասնյակ հազարների տանջալից մահվան պատճառ դարձաք։ Գալիս են ժողովներ անում, ինչ որ կազմակերպություններ ստեղծում, իշխանության բացահայտ կոչեր անում։ Ինչով է նրանց խանգարում այս պետությունը։ Խանգարում է այնքանով, որքանով խանգարում է Ռուսաստանին, որը չի պատկերացնում, թե հայը պետք է իր ոտքի տակից գնա, եւ ահա իր շներին է ուղարկել այստեղ հաչալու։ Բայց ցավոք Հայաստանը դեմոկրատական հանրապետություն է եւ չի կարող արգելել այս կուսակցությունների գործունեությունը, ասել է թե հակապետական քարոզը։ Շնորհակալություն։